Բարև ձեզ, պարոն Դոնիկյան։ Բարև։ Պարոն Դոնիկյան, այսօր խոսենք կախվածության եւ կապվածության թեմայից։ Եվ պարզաբանելու համար կբացատրեք, կբնութագրեք, ինչպիսի երևույթ է կախվածությունը։ Մեր գիտակցության մեջ կան ոնց որ էմոցիաներ, որ մեզ թունավորում են, դրանցից մեկը դա կախվածությունն է, ու դա հետևանք է նրա, որ մենք չունենք իմաստություն, այդ իմաստությունը, որ կախվածություններ չունենան, կոչվում է տարբերակող իմաստություն, այսինքն այդ մենք չենք կարող տարբերակել երևույթը ու այդ երևույթին կարճում ենք, կախվում ենք, ու գրավում ենք ու չենք կարող բաց թողնել, այսինքն չենք կարող այդ երևույթը ուղղակի դիտարկել ու ապրել այդ երևույթով, բայց հանգիստ ապրել, ոչ թե դրա մեջ էմոցիաներով էփել ու չկարողանալ դուրս գալ, ինքը մեզ թունավորի, մեզ տագնապի մեջ գցի, կախվածության մեջ գցի, իմաստության պակասությունից է։ Գոյություն ունի համակախվածություն, այսպիսի մի բնութագրում տերմին, ըստ որի դա չափազանց կախվածությունն է այլ մարդկանց կարծիքից եւ սիրելիի հետ փոխհարաբերությունների պարագայում հենց սիրելի մարդուց։ Այս կախվածությունը կարող ենք ասել, որ հոգեբանական կախվածությունը կարող է անցնել նաև ֆիզիկականին արդեն այս դեպքում, եւ հասարակական կարծիքից կախվածությունը ինչպես կարող է ազդել մարդու վրա։ Դե մարդը չի ձևավորված, ինքը ինքնա իր եսը չի ձևավորված, ինքը չունի ինքնություն, դրա հիման վրա ինքը սկսում է ուրիշների իր վրա կարծիքներից իր ինքնությունը կազմել։ Այսինքն ինքը չի հասկանում, որ ինքը ով է, իր ներքուս չունի իր ոնց որ առանցքը, դրա համար այդ ազդեցությունը ուրիշներից սկսում են ազդել, ինքը շատ է ազդում, այսինքն հասարակական ինչ-որ մարդիկ, որոնք հեռուստացույցով հասարակության մեջ ելցին, իրան շուրջ բազմաթիվ կարծիքներ կարող են, շատ բազմաթիվ։ Իհարկե։ Լավ ու վատ, այնտեղ չի կարող ինչ-որ մեկը լինի, որ լավը լինի, մենակ չկա մեկը լինի, մենակ վատ լինի, ամեն տեսակ կլինի։ Ինքը եթե ընկնում է այդ կարծիքների տակ, ազդեցության տակ, ինքը ինքը առանցքը կորցնում է, այսինքն իրան եսը կորցնում է, ինքը նույնը ուղղակի ուրիշների ոնց որ ազդեցության տակով ապրում, որը ճիշտ չէ, էլի, դրանով մենք իսկությունից հեռանում ենք, մենք պետք է մեր առանցք ունենանք, մեր բնույթը, այդ բնույթից չբացթողենք, կարևոր չէ ինքը ով ինչ կարծիք ունի, այդ կարծիքները իրանց համար են, ընդհանրեն այդ ուրիշը, որ ինչ-որ կարծիք ունի, դա իր մեջի ընկալումն է աշխարհը, այսինքն ինք աշխարհը մենք ընկալում ենք մեր մեջով, եթե մեր մեջ ինչ-որ պրոբլեմ կա, մենք այդ աշխարհը այդ պրոբլեմն ենք տեսնում։ Հիմա մեկը ինչ-որ մասին թեկուզ կարծիք ունի, դա իր պրոբլեմն է կամ իր ընկալումն աշխարհի, դրա համար ինձ տենց է տեսնում։ Ընդհանրապես ասենք ձեզ էլ ձեր իր ընկալումն է տեսնում, ոչ թե ձեզ այս գությունը տեսնում կամ ինձ, այլ իր ընկալումն է ընդհանրապես դա, ինքը իր ներքին աշխարհն է տեսնում, մենք ընդհանրապես կատալիզատորներ ենք, որ ինքը իր ներքին աշխարհը ընկալի, բայց մենք պետք է կախված չլինենք այդ իր ներքին աշխարհից, դա իր ընկալումն է, որտեղ ինքը իր մեջն է տեսնում, մեզ նայելով իր մեջն է տեսնում, ինքը ցանկացած որ արտաքին երևույթին նայեն, ինք հալի է արտաքին երևույթը, այսինքն իր արշինով է չափում ուրիշներին, ու իր արշինով իր մեջի աշխարհով է անցալում, այսինքն իր մեջ ինչ որ պրոբլեմ ունի, այդ իր պրոբլեմից խուսափում է, դրա մորզումա պրոյեկցիանի ուրիշի վրա։ Հիմնական էտա, որ սկսում են քննադատել կամ ինչ որ բան անել կամ են հակառակն են, այդ իր մեջի պրոբլեմը շատ արագ ինքը ուզումա դուրս հանի, բայց անգիտակցական ուրիշների վրա է, հատկապես վիրավորելու դեպքում, ամեն դեպքում էլ, ամեն ինչում էլ այ տենց, այսինքն մեր մեջի պրոբլեմը արտացոլում ենք, դամըս փիլիսոփայության արևելյան սենսա, որ արտաքին աշխարհը մեր ներքին աշխարհի ընդհանրապես արտացոլումն է, այս արտաքին աշխարհը գոյություն չունի առանց մեզ ընկալման, մեր ներքին աշխարհը ինչ կա, ինքը մենք տենց ենք ընկալում, դրա համար ասենք շուն ուրիշ տեսակ ընկալում, մենք մարդիկ նման ընկալումներ ունենք, դրա համար նման ենք ընկալում, բայց էլի նույնը չենք ընկալում, որտեղ մեկը դեպրեսիայի մեջ է, նույն ընկալման մեջ, մեկը շատ ուրախ է, այսինքն էլի նույնը չի, մենք շնից տարբերվում ենք, մեղուից են տարբերվում, իրանք իրան ձև են ընկալում, մենք նույնը չենք ընկալում, ինքը շունը ինչ տեսնում զգում է, մենք էդի չենք տեսնում, կամ ֆոտոապարատը ինչ տեսնում ընկալում է, մերը նույնը չենք մենք ընկալում ու տեսնում, ամեն մեկը իր յուրօրինակ ընկալումը ունի, ու նաև մեր ընկալումը նաև այդ նույնիսկ մեխանիկական երևույթների վրա
փոխազդեցություն ունի։ Վերջերս, այսինքն հենց երեք մի հատ YouTube-ում ֆիլմ նայեցի, փաստագրական, նայեք ինչ է, ճուտիկը, դնում են, որ ճուտիկը նայում է, մի հատ ռոբոտ են սարքել, որ ռոբոտը քաոսային շարժում անում։ Ու ճուտիկը հենց առաջին ոնց որ իրա ձվից դելնում է, ու տեսնում է, ինքը ընկալում է իրա մայրիկին։ Ուզում է հետևից գնա նույնունակի իրան, նմանակի իրան։ Ու հիմա ճուտիկին դնում են փակ տեղ, ու այդ ռոբոտը բաց են թողում։ Առանց ճուտիկի, երբ որ ռոբոտը բաց են թողում, ինքը քաոսային շարժում անում։ Շուտ ծրագիր է քաոսային։ Հենց ճուտիկը դնում են, այդ ռոբոտը գալիս է ճուտիկի մոտ։ Այսինքն ճուտիկի ներքին ընկալումը ազդում է այս ռոբոտի վրա։ Ու այդ փորձը ոչ թե մի անգամ են այլ, մի քանի 100 անգամ նույն ձևով այդ ռոբոտը գալիս է, այսինքն կարար որ ճուտիկը չկա, այսինքն ճուտիկը կարող է պրոյեկցիաներ իր ներքին աշխարհը դա մեխանիկական երևույթի վրա։ Տենց էլ մենք ենք անում։ Մեր իրականության վրա։ Մեր իրականությունը մենք ենք ստեղծում, հենց էտա։ Այսինքն նույնիսկ հեռուստացույցով ինչ որ մեկը ելույթ ունեն, դուք ռեակցիա եք տալիս։ Դա ձեր ներքին իրականության արտացոլումն է, կամ ասենք վարորդները շատ ռեակցիա են տալիս են կողքի քշածին։ Դա իրանց իրականությունն է ներքին, դրա համար իրանք ձգում են այտենց բանը, որ իրանց ինչ որ բան դուրը չի գալիս, ինչ որ կամ վթարային իրավիճակներ աստեղծում, դա իրանց ներքին աշխարից է։ Նույնն էլ, որ մենք ադրբեջանցիների հետ հարաբերություններում քաշել ենք իրանց հենց մեր կողքը, այդ մեր ներքին, այդ համահայկական մտածելակերպից է։ Իսկ առհասարակ կախվածության դեպքում ֆիզիկականից է անցում կատարվում դեպի հոգեբանականը, թե հոգեբանական կախվածությունն է մղում նաև ֆիզիկական կախվածությանը, եւ մարդ մարմնով նաեւ կախվածության մեջ է ընկնում։ Դե ամեն ինչ ինձ թվում է վերևից ներքև է։ Այսինքն հոգեբանականից է ֆիզիկական գալիս, ոչ թե ֆիզիկականից հոգեբանական, հոգեբանական ստենում։ Ոչ կետություն, ու մաքսիստական փիլիսոփայության մեջ որոշվում է, որ կետությունն է գիտակցությունը ստեղծում, բայց գիտակցությունն է կետությունը ստեղծում։ Ու իրա փոխկապակցված են շատ, բայց գիտակցությունը առաջնայինն է։ Դրա համար հոգեբանական խնդիրներ, հետո ֆիզիկական վրա արտացոլում է։ Հիմա ցանկացած հիվանդություն դա մեր մտածելակերպից է, մեր հոգեկան վիճակից է, ասենք ստրեսներ ունեն, հիվանդություն արտացոլում։ Ոչ թե հիվանդություն, ասենք նույնիսկ մրսելը, մենք չենք կարա այդ մրսել, եթե մենք հոգեպես լավ վիճակում ենք, ինչքան էլ ցուրտ լինի, մենք ասենք թե այդ մրսածության հիվանդություն չի առաջանա։ Եթե ինչ-որ մենք ստրեսներ են, ինչքան տակ շոր էլ հագնենք, սկսենք մրսել, ու ինչ-որ կարանք այդ ստրեսների ազդեցության տակ ինչ-որ հիվանդություններ ձեռք բերել, ասենք հիմա կովիդա, ավելի շատ հոգեբանական ինքան ներքին մարդկանց վրա ազդեցությունն է, որի տակ իրանք արագ հիվանդանում են։ Իսկ եթե անցում կատարենք այնպիսի կախվածություններին, որոնք շատ լուրջ վտանգ են ներկայացնում նաև մարդկանց առողջությանը, ապրելակերպի հարցում, այօրինակ ծխախոտ, ալկոհոլը, թմրանյութերը, այս կախվածությունները ձեր կարծիքով դրանց պատճառը, հիմքը ո՞րն է, որ մարդիկ փորձում են բավարարություն գտնել այդպիսի երևույթների մեջ։ Նակ մեր ուղեղը, մի հատ էլ ֆիլմ էլ իմ հետում դրել եմ, հենց էլի երեք եմ թել, այդ պատահական ստացվեց, թե ոնց մինչև այս թեման մենք մտածում ենք, ինչի մասին խոսենք, մինչև այդ որտեղ հեռախոսի հետ կախվածության մասին էր այդ ֆիլմը, ինչ էր ասում, որ մեր որ հիմա ով հեռախոս ունի սմարթֆոն, ով չունի, ուղեղի ոնց է աշխատում ֆունկցիաները ուսումնասիրել։ Ինչպես է ազդում մարդու գիտակցությանը, հա։ Ու հիմնականն է, որ սմարթֆոն ունի իրանց նոյեն մասերը, որոնք նեյրոնային կապեր են ստեղծում, որտեղ պետք է ինքը ինքնուրույն մտածի, որոշումներ անի, դրանք սկսում են, որ ովքեր ունեն սմարթֆոն, սկսում է թուլանալ, շատ անգնում է, անկում է ապրում շատ։ Ինքը ամբողջ աշխարհով էին նայել, դա ուսումնասիրել, ու այդ 60-70% անկում է ապրում, ինքը ուտնակություն ինքնուրույն մտածելու թուլանում է։ Նույնիսկ դա։ Նույնիսկ այն ուսումնասիրության մեջ կար հեռախոսը իրանից ինչքան հեռավորության վրա է գտնվում։ Դա էլ է ազդում, հա։ Ну, բացի այն, որ ինքը ճառագայթում է, հեռարձան ինքը ճառագայթում է։ Բացի ճառագայթից մեր մոտեցումը, որ մեր աչքը տեսնում է այդ հեռախոսը, արդեն մենք ավտոմատ ինչ-որ բան ուզում ենք անել, այսինքն հիմա, ասենք
շատ մարդիկ հիմա աշխատանքի են գնում, բայց իրանք եթե իրանք ղեկավարներ շատ խիստ չեն, այդ աշխատանքի օգտակար գործողության գործակիցը շատ քչանա, որտեվ իրանք ասենք ինչ որ մի քանի րոպե այն ինչ որ աշխատում են, հետո մի հատ հեռախոսին իրանք սոցիալներն է մտնում կամ ինչ որ բան։ Կենտրոնացումը։ Այսինքն կենտրոնացումը իրանք շատ կորցրել են, հա։ Դա ինչի հատ է ունենում։ Այդ ֆիլմում էլ բերում են գիտական փաստաթներ, որ մեր ուղեղը միշտ ուզում է մինիմալիզացնել ամենը իր աշխատանքը։ Այսինքն ինքը ուզում է իրան այսքան, ու մենք ուզում ենք հակնել խոսքի օրինակ։ Չէ, հանգստանալ, ակտիվ չենք։ Ինքը ուզում է, որ ինքը մինիմալ աշխատանք անի։ Իսկ այդ բթացման process-ը, նո դե բոլոր process-ները այդ կապվածությամբ բթացման են տանում։ Ինչո՞ւ չափ։ Բայց օրինակ հենց նույն օրինակով, որ մեր ուղեղը ուզում է, նաև ֆիզիկական քիչ աշխատանք կատարի մարդը եւ ստեղծվել են բազմաթիվ սարքեր ավտոմատացված գործարաններում եւ այլն եւ այլն։ Դա դրական չի ազդել մարդկանց կյանքի վրա։ Նայեց ոնց օգտագործենք։ Հենց դրամը ստեղծվել է, հենց ուղեղը ինչ է հորինել դրանք, որ ինքը քիչ գործունեություն անի, մաքսիմալ քիչ իրագործին, բայց նաև ինքը ինչքան քիչ գործողություն անում, ինքը իր ֆունկցիան ավելի թուլանում, այսինքն նայեք, ցենց մի հատ բան կա, որ ասենք պոեզի գծերը որ կային, որ ինչքան գնաց քիչ է գնում, ինքը ավելի շատ ժանգոտում, այսինքն փայլը կորցնում է։ Այսինքն կան Հայաստան տեղը, որ շատ քիչ են գնում գնացները, այդ համարյա ժանգոտած են լրիվ գնացքի այդ գծերը։ Տենց էլ մեր ուղեղը իր այդ սինոպսիկ կապերը թուլանում են ու անջատվում են, ինչքան շատ է աշխատում, ինքը ավելի շատ սինոպսիկ կապեր է ստեղծում նյուրոնային, ինչքան քիչ աշխատում, ինքը քիչ։ Իսկ մեր մկանները, որ պետք է մենք ոնց որ բնությունը որ ստեղծում, մենք ինչ որ ոնց որ հաշվի առված, որ ինչ որ չափով շարժումներ պետք լինի մկանների ակտիվություն, բայց ասենք ժամանակակից մարդը դա չի անում, ու ինք դրա համար նոր սինոպտիկ կապեր չեն ստեղծում, այսինքն ինքը նույնիսկ նստած ծրագրավորող է, բայց ինքը նայեք ինչա, ինքը լայն մտածելակերպը կորցնում է իր մենակ, ասենք այդ ծրագրավորման հարցում կարող է հստակ մտածեմ, մնացած հարցերը բթանում են, որտեվ ինքը ընդհանուր շարժում չի անում, ինքը իրա որպես մարդ անցալում է, այնա որ ինքը ամեն ինչը լայն կարող է անցնել, նեղ մասնագիտական բանը ինքը կարող է մեխանիզմներ անցնել, ինքը մեխանիկական մեխանիզմի է բերվում, ռոբոտիզացվում է մարդը իր ուղեղով, էլի այդ կապվածությունները, կախվածությունները նաև դրան են բերում, որ ինքը մինիմ իր ուղեղը հենց ուզում է որ մինիմալիզացնի, նաև իր աշխատանքն է թուլանում, այսինքն որ ուղեղը չի աշխատում, ինքը բթանում է, ինքը հետո չի կարող աշխատել։ Այստեղ նույնիսկ այսպես ասեմ, եթե դուք չեք սիրում երկար ժամանակ, դուք այդ զգացումին նկատմամբ բթանում եք ու չեք էլ ուզում սիրել, նույնիսկ այդ ծեր ասեմ, ու չեք էլ հասկանում դա ինչ է, այսինքն այդ զգացումների նկատմամբ, երբ որ մենք չենք կիրառում, սկսում է թուլանալ մեր մեջ այդ հոգեպես սրտանց մարդկանց մոտ, այստեղ սրտի մենք ունենք աճառային կոմորցարձը գեղց կամ ռուսերեն վիլաչկովե ժելեզա գեղցա, որ արդեն երեխաների մոտ դա շատ ակտիվ աշխատող է, մեծերի մոտ հիմնական չորանում է, եթե ովքեր սրտանց չեն, բայց դա մեծ մասը տենց է, որտեղ իրանք սրտանց չեն, ու իրանք արդեն սրտային ոնց որ անկեղծ էմոցիաներ ու զգացումներ չեն ունենում մեծերը, որտեղ նույնիսկ այդ գեղձային մակարդակը իրան չորացրել է, նաև ազատ մտածելակերպը ոնց որ երեխան ունի, որ կարա ամեն ինչի հարցեր տա ու բաց ընկալի, դա մեր էպոֆիզն է, հա, աշխատանքը նաև, ուզում եմ ասեմ, այդ դա էլ իր աշխատանքը թուլանում է, որ սկսում է մարդը մեծանալ, ունանում, ու ինքն էլ տենց իրան հերիքում է ինչ ունի, ոնց որ կոմֆորտ վիճակ է ստեղծում իրական, փոքր ու ինքը չի ուզում դրանից դուրս ընկալ, իսկ աշխերին չի նայում, ոնց կենակ, որ միշտ տենց նպալատակում են երկնքում երեկոյան մեր գլխավերևում, չէ, չի էլ նկատում ինքը ոնց որ կենցաղային այդ հարցերը, վսյո, զոմբիացումը հենց դա է, հա, տեղը կա, այսինքն մեր այդ նույնիսկ գեղձային մակարդակով աճառային գեղձը կարա չորանա, լրիվա չորանում, այսինքն պատճառային գեղձը լրիվ բժիշկներն ասում են, որ լրիվ չորացած է, մեջում չկա, ներծծվում է, էպոֆիզի աշխատանքն էլ շատ ուժեղ թույլանա, այնա որ մարդը ամբողջական չի ապրում, այդ հարցը, որ ընկնում ենք մենք կախվածությունների մեջ, չի նշանակում մենք ազատության աստիճանը կորցնում ենք, այսինքն մենք ոնց որ գերի ենք ընկնում ինչ որտեղ վանդակի մեջ, ընդդեմ դրա համար այդ գեղձերը վատ աշխատում կամ չորանում, որտեղ մենք վանդակի մեջ սկսում է
ատրոֆիայի process-ը, ասենք, ոնց որ մկանները, որ մենք հա պարկածնենք, չի շարժվում, ինքը չեն կարող, մկանները սկսում են ոչ թե քայքայվել, ներծծվել, ասենք, թույլանում են մկանները, սնուցումը թույլանում, ու նույնիսկ ասենք երկար ժամանակ պարկած կարող չկա նկայելի։ Իսկ այս ասենք օրինակ որ կոսմոնավտները կթռնում են կոսմոս, որ գալիս են, հետո չեն իրենք պետք է հետո վերականգնեն, որովհետև այդ մկանները չեն աշխատացրել, գravitացիոն դաշտը չկա։ Սա ինչպես կարող ենք կապել, եթե թմրանյութի օրինակով նայենք, ասվում է, որ մարդիկ թմրանյութ օգտագործում են որպեսի ներքին ազատություն զգան, դա իրենց կարծես թե կտրում է իրականությունից եւ ավելի ազատ են իրենց զգում։ Այս կարող ենք համեմատել դրա հետ, որ մարդիկ ազատությունը չունեն, դրա համար են ընկնում կախվածության մեջ։ Թմրանյութը դա ֆիզիկական ռեալությունից կտրում է, ինչ որ չափով, մենք մեր ոնց որ անուրջների երազների մեջ ենք, անուրջների մեջ ենք ընկնում մեր երևական ազատության մեջ, որտեղ մենք լավ ենք զգում, որտեղ այս ֆիզիկական ռեալության մեջ մենք ունենք ինչ որ ստրեսներ, աշխարհը ամբողջական չենք ընկալում, ինչ որ մեր ճնշվածությունն ունենք եւ հազար մի պրոբլեմ, ամեն մեկը կարելի դրա պրոբլեմն ունենա, որտեղ ամեն ինչում էլի, ասենք հիմա հայերի մոտ, ասենք մեր հողերը գravel են, դա մեծ պրոբլեմա, որ մենք լուծում չենք տեսնում, կոպիտ ասած, ու դա մեծ ստրես է ստանում, այդ ռեալիտունից կարող է մարդը ուզում անջատվի, ու խոսքի օրինակ, ասենք թմրանյութեր օգտագործում, որ դուրս գա այդ ռեալիտունից ու ուրիշ ռեալիտուն գնա։ Այստեղ հարցի մեջ կողմն էլ կա։ Այն ռեալիտունը իրա գոյություն ունի։ Նայեք, ես չեմ ասում, այն ռեալիտունը գոյություն չունի։ Բայց նա մենք այս ռեալիտության մեջ ենք ծնվել, որտեղ ստեղ մենք իրագործում ենք, նա էլ կա։ Բայց նաև թմրանյութը իր հատկություն ունի, որ այն ռեալիտության մեջ կան էակներ, որ մեր գիտակցության վրա ազդում են։ Ու մենք այդ էակների ոնց որ գերին ենք դառնում, որտեղ այդ թմրանյութը ոնց որ տիրակալ հոգիներ, ասեմ, բար կամ էակներ, որոնք այդ թմրանյութը մեզ գրգռում են, որ այդ թմրանյութն ինքնասեն իրանց ազդեցության տակ ընկնենք։ Ինքը կամ իրանց էներգիա տանք, այսինքն իրանք մենք ընկնում ենք ազդեցության տակ, ոնց որ հիմա մեկը գնում է խաղա մոլության մեջ անգնում, սկսում ասենք ինչ որ այդ խաղատներում գումար դնել։ Այդ գումարները իհարկե այդ խաղատան տերերը կամ այդտեղ կազմակերպումն են ընդնանում, որ ինքը հա այդ ընկնի այդ փակ ցիկլի մեջ, ինչքան էներգիա ունի հնարություն ներդնի տեղ, տա խաղատանը, չէ՞։ Հիմնական մասը կորցնում են գումարը։ Մենք շատ քչերը կարան ինչ որ բան հաստակեն։ Մեծ մասը կորցնում են տեղ հիվանդ են աշխատում։ Հենց տենց էլ է համակարգն աբանարը։ Ու իրանք համակարգն ենց արածենք ոչ մի մութ հա, որ լույս չեն տեսնում, եւ ուրիշ հոգեբանական ազդեցություններ էլ կան, ու մարդը թույլ է, ինքը իր կամք չունի, ինքը մենք մարդիկ կամքը թույլ է զարգացած, ու մենք շատ արագ ազդեցության տակ ենք, էմոցիաների ազդեցության տակ, ասենք թե գրքերի ազդեցության տակ, ծխախոտի, ալկոգոլի, նարկոտիկի, այդ հեռախոսների ազդեցության տակ, ու մենք չենք կարող դուրս գալ։ Դա շատ դժվար է մարդուն դուրս գալ, ասենք հիմա մարդկության չգիտեմ շատ մեծ մասը, ասենք այդ ազդեցության տակ, հեռախոսի ազդեցության տակը մեծ մասն է, չգիտեմ։ Նույնիսկ ինչքան էլ ծնողներն են պայքարում կամ կարևոր չի, ինքը իրանց մարդու ուզում է հեռախոսի կախվածություն ունենա, ինքը ունենում է, ասենք նույնիսկ դրանից կարող աշխատան կորցնի եւ այլն, որ իրա գեցության պահպանելության համար, բայց ինքը դրա չի կարող բաց թողի։ Իսկ կարող է լինել լավ կախվածություն, լավ իմաստով, օրինակ մարդը կախվածություն ունենա գիրք կարդալուց, իր համար ամեն օր պարտադիր լինի որևէ բան կարդալը։ Լավ բաների համար մեզ ջանքա պետք։ Իսկ ջանքը կախվածություն, իսկ նայեք, այսինքն ինքը պետք է ավելի ջանքանի ու ավելի շատ աշխատացնի, այսինքն գիրք կարդալու համար ու ավելի շատ տեղեր պետք է ակտիվանա։ Իսկ դա ուղղակի համար ջանք է, ինքը չի ուզում ջանքանի։ Իրան ավելի հեշտ է միած այսպես հեռախոսով մի հատ կլիպ անի կամ ձեռը հասցնի շարժումներով, անիմաստ ինքն էլ չհասկանալով, ասենք ես որ տրանսպորտ եմ հաճախ նստում, հենց նրա համար, որ նայեմ ո՞վ մարդիկ ո՞նց են, որ իրականությունից չկորցնեն, որովհետև մարդիկ ինչ որ իրականությունից կորցում են, ասենք տրանսպորտ մարդկանց հետ քիչ են շփվում, դա էլ է, չեն հասկանում մարդիկ ո՞նց են ապրում։ Ու նայում եմ, ասենց մեծ մասը, կարևոր չի դա, 70 տարեկան տատիկա նստած, սենց է անում։ Այո։ Հեռախոս։ Ես էլ եմ հաճախ նստում։ Անիմաստ, չինքն էլ չի հասկանում, հա, ինչ որ
նկարները, ասենց թերթումը կամ ինչ-որ բանա գրած, ինձ կարդալ արդեն հիմա առաջ գունեն մի քիչ կարդում են, հիմա ես տեսնում եմ մենակ այս շարժումն է։ Ինչ-որ բան ինչ է տալու ու անիմաստ, ասենք շատ անիմաստ ինֆորմացիայից մեր ուղին բթանում է։ Այսինքն ինքը ավելի ընկնում է վատ աշխատելու մեջ։ Անիմաստ, ինքը ասում է, այս էլ պետք չի։ Всё, ու ալարմ, այսինքն եթե ինչ-որ լավ բան է, որ դուք ասում եք, դրա համար մեծ ջանք է պետք։ Ինքը ինչ-որ բան լավ բան ստեղծելու համար ջանք է պետք։ Իսկ ուղղին որ հասորացնում ես, որ ինքդ վատ, այսինքն ձևով աշխատի, չաշխատի, դրա համար շատ դժվար է ինչ-որ նոր բան ստեղծել, այսինքն դրա համար հիմա ինչ արարչական այդ process-ը, ստեղծագործական process-ը հիմա շատ տարածված է այդ բառը անգլերենն օգտագործում, կրեատիվիզմը կորցրել են մարդիկ, բաց կորցնում են ամեն ինչում, ինքը մարդը ինչքան շատ ազատ է, այնքան ինքը ուրեմն կարում է կախվածություններից քիչ է գտնում, ինչքան ինքը ազատության աշճանը քիչ է, այնքան ինքը կախվածությունների մեջ է ամեն ինչից, էլի դրա համար շատ տեղերում կրոններում կամ ինչ-որ մուսմուկներում ասում են մարդը ազատ կամք չունի, որտեղ մենակ կախվածությունների մեջ է ամեն ինչից։ Այո, երբ որ նայում ենք շուրջ բոլորը, բոլորն են կախվածության մեջ, եւ այս դեպքում հարց է ծագում. արդյոք մարդը կարող է բոլորովին անկախ լինել եւ ոչ մի կախվածություն չունենալ, այդ դեպքում տվյալ մարդը վտանգավոր չի լինի։ Տվյալ մարդը հասարակության համար վտանգավոր է լինի, հասարակությունը կառավարող համակարգի համար է վտանգավոր, դրա համար տենց մարդկանց փորձում են իզոլացնել կամ ոչնչացնել։ Որովհետև նոր գաղափարներ են վերնորիդյաներ, նոր մտածումներ, օրինակի համար Քրիստոսը տենց ազատ մտածելակերպի մարդ էր, կախվածություններ չունենացող, նույնիսկ ուզում էին ամեն ձև իրան ինչ-որ գցեն կապանքների մեջ, հարցեր էին տալիս, հարկն ուծենք թե չմուծենք եւ այլ, նույնիսկ տենց ասենք որ կարանային բանը, ու իրանք տեսան որ համակարգից դուրս է ինքը, դրա համար ուզի տարան սպանեցին, նույնն էլ ասենք Բուդդային էլ այդ ձևը իրան հալածել են, դա ինքը ուղղակի սպանությունից փախուստ է տվել, մի քանի անգամ փախելա չեն բռնել եւ այլն, ասենք դեն նույնն էլ ասես Սոկրատեսին ինչի տարան, ինչ որ ինքը հանցագործ չէր, որ տարան սպանցեն, կամ ասենք Ջորդանա Բրունային, որ տարքան երկար տարիներ բանդում նստածրեցին, հետո խարուկին բարձրացրեցին, այդ իր ազատամիտ կախվածություն չունենալու պատճառով է։ Իսկ որ գնում են թակարդը, ընդհանուր համակարգը ստեղծումա պետությունները ստեղծվել են եւ բոլոր ասենք թե հիմա գովազդային համակարգը եւ ամեն ինչ որ կարում են կառավարել մարդկանց, ասում ենք համաշխարհային կառավարություն, իրանց նպատակը որ մենք իշքան զոմբիանանք, այդքան նպաստի չա, որովհետեւ զոմբիների կարելի է լավ ոնց որ էներգիան տանել, էլի առաջին պլան մղա սպառողականությունը, հա դա մենակ սպառողական լինելը ու հասկանալ, որ կյանքի մասը մենակ ինչքան շատ սպառենք, այդ է կյանքի մասը։ Այդքան լավն ենք։ Այդքան լավն ենք, հա։ Այդ իմաստը ոնց որ այդ որ ամերիկանն է, որ դուք անգամից հարցի ամերիկյան նպատակ ինչ է, սպառող լինել, երազանքը։ Այդ սպառող լինելու իդեան մտցում են, հասկանում են, որ մենակ այդ է նպատակը, իրա իսկ ինքը ազատություն լրիվ կորցրեցա։ Բայց իրականում այդտեղ ազատության գաղափարն էլ կա, որ յուրաքանչյուր մարդ ունի հնարավորություն երազելու, որ մի օր կարող է դառնալ փոփաստղ կամ լավագույն նկարիչ եւ այլն եւ այլն։ Իսկ Հայաստանում դա մի քիչ ավելի սահմանափակ է այդ երազելու հնարավորությունը։ Նայեք, էլի մենք ենք մեր սահմանափակում, պետք է կարողանանք ազատ մտածել։ Այդ հենց այն զաննա, որ մենք ենք մեր դեմ մեր դռները փակում։ Մեր հենց այդ սկզբնական ոնց որ մտադրանք դնելով, ոնց որ ասենք նաստրոյ անելով, որ ստեղ վատ է, ստեղ ոչ մի բան չկա, կամ ստեղ մեր երկիրը վատ է, այդ մենք ենք դնում այդ գաղափարը, փարը դրա համար տենց է ստացվում, փորձենք այդ ոնց որ ստրկուկ վիճակից դուրս գանք, կախվածությունը ստրկական վիճակ է, այդ հենց այդ բոլոր կախվածությունները ստրկական վիճակ է, իսկ ուրիշ պլանի իակներն են կառավարել, ասենք ծխախոտը, խոսքի ունենք խաղաղությունը, հեռախոսը, արդեն այդտեղ ուրիշ պլանից էլ ասենք ստեղ գանք մի քիչ միստիկայի պլանը, որ էյակներ կան, որոնք ոնց որ ասում են մինի էգրեգորներ կամ մինի տեն պարազիտներ, որ սկսում են մեզնով սնվել, իրանք հայտի ձյան գցում են, մենք կոմֆորտ զոնայում ենք, թվում է դա լինի,
ցենց, չգիտեմ, առաջ հեռուստացույցի առաջ են բթանում, հիմա սմարթֆոնի առաջ են բթանում կամ նարկոտիկի առմած կամ կալյանի առաջ, չգիտեմ, ամեն մեկին իր ինչ որ ունի նախընտրած ձևը։ Իսկ սիրելի մարդուց կախվածությունը ինչպես կբնութագրեք, դա լավ է, չէ՞ որ մարդիկ սիրում են, իսկ այդ դեպքում անհնար է առանց կախվածության, կապվածության, եւ որ սիրելի է ակա կապ չունի դա երեխան է կամ կինտ համարտ հարաբերություններն են կամ ընկեր է պարզապես, այդ դեպքում նույնպես մարդիկ ընկնում են կախվածության մեջ։ Դա դեպքում է լավ չի, նայեք, ասենք ծնողները երեխաների հետ կապվածություն են տում, դու երեխան պիտի իր ինքնուրույն կյանքը կամ ինքնուրույն ընտանիքը ստեղծի, ծնողները չեն թողում հիվանդակին ձևով կապվածության ոչ ստեղծի, կամ եթե ստեղծում են, իրանք հա ուզում են ինչ-որ բան լավ անել, բայց վատ են անում, մի հատ մուտիկ կա, որ դեղ նապաստակը լոսին ասում է, ոնց քնի, հա հեքիաթ կարծի, հա քեզ ասում է բարձի տակ, գլխի տակ բան դանեմ, հա քեզ մի բան անեմ, ոնց որ ասած չի թողում ինքնուրույն մի բան անի, ոնց որ ներվահանան, տենց էլ ծնողները իրանց երեխանին, հա իրանց ընկալելով հա ուզում են լավ բան անեն, բայց ինքնուրույնությունը ջարդում են ու ինքնուրույն քայլը, ազատությունը մարդու ոնց ամենալավ վեհ նպատակը դա ազատ լինելն է, իսկ ցանկացած կախվածություն ազատության քչացումը, ազատություն բանը, իսկ սերը կախվածություն չի, սերը ազատություն է, ուղղակի մարդիկ այդ կախվածությունն ու սերը շատ են տարբերում, ասենք թե աստծո նկատմամբ որ սեր ունի ազատ է, իսկ որ աստծո նկատմամբ սեր չունի կախվածություն ունի, դա արդեն ստրուկ է, դրա համար աստծո ստրուկ բառն են օգտագործում շատտեղ։ Իսկ կրոնը այստեղ ի՞նչ գործառույթ ունի։ Կրոնն էլ կարա ոնց որ նարկոտիկը կցի կախվածության մեջ, իհարկե հիմա ինձ կքարկոցեն շատերը, բայց իրանք իրականությունն այն, հիմա ծխողներն էլ կքարկոցեն, նույն նարկոման օգտագործումն է, հեռախոս օգտագործումն է, նույն ձևի իրանք կքարկոցեն, կարողա նույնիսկ կրոնական մոտեց, ծայրահեղական կրոնական մոտեցումները ավելի ծայրահեղ լինեն, քան հեռախոս մոտեցումը, որտեղ այդտեղ ավելի ուժեղ ոնց որ ինքը թմրանյութ է, ավելի ուժեղ, քան նույնիսկ ասենք թե հեռախոսը։ Իսկ աղոթքը եւ մարդիկ արդեն կախվածության մեջ լինեն օրինակ աղոթքից ու մտածեն հենց մի խնդիր լինում է, կարելի է աղոթելով լուծել այդ խնդիրը, դա ինչպես կմեկնաբանենք։ Նեք որտեղ ջանք է պետք, մարդը չի կարող կախվածություն ունի, ասենք թե երկի քիչ կան, հիմա ասենք ասում են ճապոնացիներն են կախված աշխատանքից, օրինակ ջանք է, չէ՞, իրանց ընդհանեն օրենք են հորինում, որ քիչ աշխատեն։ Ну, հայերի մոտ այնպես գաղափար չկա, որ քիչ աշխատեն։ Ուզում են հա մեր տոները հանեցին, որ մենք շատ աշխատենք։ Նույնիսկ ասենք շատ երկնում, եթե տոնը երակի հետ ամանկնում, բայց աշխատանք այն օրը ավելացում են, որտեղ է տոնը, արդեն հաշվարկված է, պիտի ազատ լինի այդ մարդը, բայց մեր մոտ դեն չի, նույնիսկ հիմա հունվարի 2-ից պիտի գնան աշխատանքի։ Հայերը քիչ չեն սիրում աշխատել, դրանով զորով են ուզում աշխատացնել։ Հիմա այն բանը, որտեղ մենք ջանք ենք անում, մենք խոկումը խոսքի օրինակ ասենք, ինքը ջանք է, տենց հեշտ չի, ինքը մենք ինչ-որ ջանք պիտի անենք, ոնց որ հիմա պիտի ամեն առավոտ, ասենք որ աշխատանքի է գնում, զարթնի, կարող ենք շատ քիչ է քնել, ուզում է քնի, բայց պիտի ինքը ջանք անի, դժվար է դա անել, ինքը դա կախվածություն չի լինի առավոտ զարթնելը շուտ, ուրեմն ասեմ մի հատ մենք պիտի տարբերենք դա, ասենք կամ մեկը պիտի ասենք ինչ-որ մարզանք անի, ինքը ինչ-որ շարժումներ, դա էլ տենց, եթե ինքը թամբալություն ավելի շատ է գալիս, քան այդ որ ամեն օր ինքը ինչ-որ ջանք անի, աշխատանք անի, տենց էլ ինչ-որ բաներ կամ որոնք մենք իհարկե սիգարետը մենք այդտեղ դա ջանք չի, դա վայելքի տեսակ է ինչ-որ, դրա համար այդտեղ մենք կախվածություն ենք ունենում, ասենք թե նույն բանն էլ կամ էլ ինչ-որ մեկնակ հարաբերություններ են եղել, մենք թվում է թե այդ հարաբերությունների ժամանակ մենք սիրում ենք այդ մարդուն, հիմա բաժանվել են հարաբերությունները, բայց իրանք չեն կորում այդ դրանց, տանջվում են, չեն կարում իրանց թողել, որտեղ իրանք կախվածություն ունեն իրարից, ոչ թե իրանց ազատության աշճանը թվում է թե շատացել է, բայց իրանց միտքը թույլ է, որտեղ իրանք ինչ-որ բանով ոնց ասեմ էմոցիայով իրանք գերի են անգել, դա նույնիսկ այդ հարաբերությունի ժամանակ մեկը մեկից կախվածությունը, դա գերիության աշճանը, պիտի ոչ մեկից գերի չլինի, ոչ մեկը տեր չլինի, ծառա չլինի, դենց էլ նույնիսկ կրոնում էլ պետք է գերի ծառա հարաբերություններ չլինեն, ամեն ինչ հավասար լինի,
X-երը կախվածություն չլինի։ Իհարկե դժվար է, ասենք հիմա ինչ որ բանը որ բաց է թողում, շատ դժվար է, ասենք հիմա կոֆե, եթե չես խմում, բաց ուզում ես չխմել, շատ դժվար է։ Տենց էլ հարաբերությունները բաց թողելը ջանք է, երկար շատ դժվար է։ Այն դժվարը նույնիսկ այդ մտքերը չմտածել են ինչ որ անցյալի մասին։ Դժվար է, բայց անցյալը գոյություն չունի։ Եթե անցել գնացել է, դա ինչ որ մեր հիշողության։ Այսինքն անիմաստ է տանջվել անցյալի համար։ Անցյալի համար տանջվել անիմաստ է, խորհել իմաստանալ, որ առաջ գնալ, հասկանալ դա ինչ է տալիս, որ մենք այդ նույն սխալները չանենք, նույն ենք թե մեր քարին չխփենք նույն ձևի մեր ոտը, դա ուրիշ բան է, բայց որ հա այդ էմոցիաները մենք վերապրենք, որը արդեն գոյություն չունի։ Գիտեք, ինքը գոյություն չունի, տանցալ բացարձակ չկա ոչ մի տեղ։ Մենք ուղղակի մեր ֆանտազիաները մեզ տանջում ենք։ Եվ վերջապես, պարոն Դոնիկյան, ինչ խորհուրդներ կտաք, որպեսզի մարդիկ կարողանան տարբեր տեսակի կախվածությունները հաղթահարել, եւ էմոցիոնալ, եւ ֆիզիկական, եւ բոլոր տիպի, թե սուրճ խմելը, թե օրինակ թմրյա նյութերը, որոնք որովհետեւ բոլորն էլ կախվածություններ են ի վերջո։ Հա, բոլոր կախվածություններ։ Եվ արդյոք մարդը կարող է ապրել առանց կախվածությունների։ Ну, նպատակը նույնիսկ այդ, որը նույնիսկ դասեր են, որ դասավանդում, այնա որ մարդիկ ազատության հասնեն, կախվածություններից ազատ լինեն մաքսիմալ հնարավորին չափ իրանց քայլերի, ամեն մեկին իրա ջանքերի ու հնարավորությունների չափ, էլի դա էլ պիտի հաշվի առնենք, որ դուրս գան բոլոր կախվածությունները, որտեղ հիմա երկիր մոլորակում ցանկացած էակ ուզում է միշտ կախվածության մեջ լինի։ Հիմա ասենք հերոստատիցը ուզում է բոլոր, ասենք մեծ ֆիրմաները ուզում են իրանց ապրանքը վաճառել մեզ, չէ՞, ամեն ձևով, ամեն գնով մեզ փորձում են կախվածության մեջ գտնել։ Հիմա մենք որ հեռախոսը, եթե ստեղ միտեղ դրած է, այդ Google-ը լսում է, եթե անջատած հեռախոսը, այդ գովազդը սոցիալներում կտեսնենք բերում է մեզ։ Իսկ մենք որ դրան նկատման թույլություն ունենք, որածենք մենք այդ գովազդի տակ, որ իրանց ապրանքը գնենք։ Եվ շատ մեծ կախվածություն է նաև սոցիալական ցանցերից կախվածություն։ Դրանք էլ ամեն։ Առաջինը, որ հասկանան ինչ է ազատության, ազատության գինը, նայք, երբ որ մարդը չի հասկանում, դա չի գնահատում, այսինքն որ բանտ է նստում, ինչ որ չափով ընկալում է ինչ ազատությունը, երբ որ դուրս է գալիս, մի փոքր փորձում է հասկանալ դրա գինը, իսկ ով որ ունի այդ ազատություն, դեն չի ընկալում, նախ պետք է հասկանանք ինչ ենք ապրում ստեղ։ Մենք որ կամք ունենք, նայք այդ բոլոր կախվածություններից, որ կամքն էլ է նաև ջարդվում ու թուլանում, իշքան մարդու կամքը ջարդում են, ինքը ավելի թույլ է, ինքը ավելի հեշտ կարա մյուս կախվածության մտնի, այդքան ավելի հեշտ կարան իրան ազդեն ու ինքը կարա ավելի հեշտ իրանց ապրանքը գնի, կամ իրանց ասածը անի, կամ իրանց համար ծառայի, այսինքն դա ամենահեշտն է։ Հիմա այլ քաղաքականության մեջ փորձում են այն կուսակցություններին ուղղել առաջ, որոնց վրա կարան հեշտ ազդել, մարդիկ էլ գովազդ գնում է այդ կուսակցությունների, որոնք հեշտ մանիպուլյացիայի տակ են գտնվում։ Ցավալի է, բայց մարդկուց, ասենք հայ ազգը հիմա գնալու է ընտրությունների, հետո մեզ դեպրեսիա են գնալու մեջ, որովհետև ինքը ընտրելու է նրանց, որոնք էլի ուրիշների ազդեցության տակ են ուժեղ, իրանք քանի որ ստրուկ են, ուզում են ստրկամիտ էլի էակներին ընտրեն, այդ էն ցավալի բան կա։ Շնորհակալ եմ, պարոն Դոնիկյան, հուսանք, որ մարդիկ դուրս կգան ստրկական վիճակից եւ ազատ կամք կդրսևորեն ամեն ինչում։ Ամենակարևորը, որ ինքնազարգացման ճանապարհին գնան, ինքնազատագրման ճանապարհին, ժամանակ իրանց կամքը կշատանա, եւ ազատության աստիճանն էլ կամած կամած կսկսի շատանալ, ու կամած կամած այդ իրանց ուսերից դուրս կցեն այդ բոլոր կախվածությունները աստիճանաբար, աստիճանաբար, որտեղ միանգամից էլ կարող շոկն է, ասենք մեկը որ ծխում է ու մենք հետ գնամ հատ ամազոնյան անտառներում, ասենց ոտ քաշի, կարող ուշքը գնա, լուրջ եմ ասում, տենց շատ ալինա, որ մենք ծխողները գնում ենք մանկուրոտ, ես հաճախ տանում եմ ասենք արշավներ ու իրանք վատ են զգում մանկուրոտից, որտեղ կախվածությունն է վատ բաներից, տենց էլ ստրկին որ ազատություն տամ, ինքը չի հասկանում ինչ անել այդ ազատությունը, կամ բանտից որ դուրս են գալիս, շատերը ասում են ինչ անենք, չգիտենք։ Այո, այդ վիճակը, քանի որ իրանք ինչքան ազատությունը քիչ է, այդքան իր ուղեղը քիչ աշխատում, նրա աշխատածն ուղեղը պետք չի,
Սկսում եք դրա համար հիմա ցիվիլիզացիան տանում է իշքան քիչ աշխատացնում այդ ֆունկցիային է տանում ու ինքը աշխատացնել չի հասկան մարդեն ինչա իսկ ազատության աշխան իշքան շատ ենք աշխատացնում այդքան շատ ազատ ենք էլի Շնորհակալ եմ պարոն Դոնիկյան Շնորհակալություն Հարգելի հետևորդներ, վաղը ժամը 21-ին կարող եք դիտել հարցերի պատասխաններին նվիրված հաղորդումը։ Իսկ դուք որպես հայր, ձեր որդուն խորհուրդ կտայիք, որպեսզի նա ընտրեր եւ ամուսնանար ձեր ասած աչքը տեսած մի աղջկա հետ։ Կարո՞ղ շատ կանայք կյանքում ոչ մի տղամարդու հետ թվացել չեն եղել ոչ մի անգամ, բայց կներեք իրանց մտքերով, էմոցիաներով ու հազար ուժի ձևով բացվել են։ Ու դա հազար անգամ ավելի վատ է, քան ասենք հիմա կինա չի ստացվել հարաբերությունները, ինչ որ չգիտեմ, պրոբլեմներ են եղել, բաժանվել է, հիմա երկրորդ անգամ ամուսնանում, ոնց որ վատ մոտենան դրան, դա տակիտության աշճան է։ Մի օկտատեր այսպեսի հարց է գրել. Պարոն Դոնիկյան, դուք ձեր անձնական կյանքում երջանիկ եք։ Անձնական կյանքում երջանիկ եմ։ Շատ կարճ։ Էլ ինչ են ուզում հասկան։ Ունեմ կին, երեխաներ ունեմ։ Եթե Քրիստոս կամ Քրիստոսի երիտուն ասելով ուրիշ բան նկատի ունեք, ուրեմն թույլ տվեք ասեմ, այդ անունը շահարկում է քրիստոնեություն դավանող ազգի մեջ ավելի լայն աուդիտորիա հավաքելու համար։ Եթե Քրիստոսն էլ նույնիսկ գա ձեր կողքը, դուք նույն ծայրահեղություն ունեք մտածելու։ Եթե որ մարդը մահանում է, ես մահվան ժամանակ ասել եմ, ոչ մի հրեշտակ չի հարցնելու։ Դու ինչ դավանանք ունես, բացարձակապես կարևոր չի դինելը։ Ովքեր են մասոնները կամ ինչով են նրանք վնաս հասցնում մոլորակի բնակչությանը։ Մեր աշխարհը ոնց որ ասենք կան ոչ տեսանելի կառավարիչներ, որոնք կառավարում են, ասենք հիմա մենք տեսնում ենք մեր երկրի ղեկավարին կամ Ամերիկայի ղեկավարին կամ ասենք Ռուսաստանի ղեկավարին, սիմվոլիկ, բայց իրանց հետևում ովքեր են կանգնած։